Չարենցավանը ներկայացնող թիմը մրցավարների գլխավորությամբ ֆուտբոլիստները արդեն խաղադաշտում են հրաշալի։ Ծանոթանանք թիմերի մեկնարկային կազմերին եւ սկսենք տանտերերից։ Նա թիմի ավագն է, արձակման աջի եզրը վստահվել է Կաջալի Դրամեին համար 77, Յունե համար 8, գլխավոր մարզիչը Ռուի Մոտան է։ Հանդիպումը սպասարկելու է Հենրիկ Նալբանդյանի գլխելուն եւ ահա սուլեց Նալբանդյանը գնդակով Նոայի ֆուտբոլիստներն են, Սանգարեն որոշեց այդ փոխանցում կատարել։ Գուդմունդուր Թորարինսոն որոշեցին խաղարկել։ Էլդեր Ֆերեյրա, մեծ են սպասելիքները։ Դավիթ Տերտերյան փոխանցում տուգանային հրապարակ Օդեինկա եւ ուժեղ հարված առաջ շահեցին գնդակը Նոայի ֆուտբոլիստները։ Վիրջիլ Պինսոն հասնում է գնդակին, Վիրջիլ Պինսոնը, Պինսոն, Հերալդո Չինարի եւ չհասավ գնդակին։ Համբարձումյան փոխանցում առաջ, Գոնսալո Սիլվա հասավ գնդակին, Սիլվա վտանգավոր է եւ հեռացնում է գնդակը Իզուչուկ Գուստավո Սանգարե։ Շատ կարևոր ֆուտբոլիստ է Նոայի համար Գուստավո Սանգարեն։ Որոշակի ժամանակ բաց թողեց վնասվածքի պատճառով, հիմա գրոհում են Վանի ֆուտբոլիստները։ Փոխանցում առաջ, բայց Ուսման Աջիբոնայի փոխանցումը հստակ չէր, բաց էր թողել 8 հանդիպում վնասվածքի պատճառով։ Վիրջիլ Պինսոն հարվածում է, Վիրջիլ Պինսոն հաղթարշավ սկսեց։ Էլդեր Ֆերեյրա փոխանցում տուգանային հրապարակ, հեռվից հարված, Յանետեկի ուղարկում է գնդակը Գուդմունդուր Թորարինսոնին։ Պինսոն, Վիրջիլ Պինսոն, Գրանադայի նախկին ֆուտբոլիստը փոխանցեց գնդակը Հովհաննես Համբարձումյանին, վտանգավոր է Վիրջիլ Պինսոն եւ չկարողացավ հարվածել Վիրջիլ Պինսոնը։ Վիրջիլ Պինսոն շատ լավ կասեցրեց գնդակը Վիրջիլ Պինսոնը, Թորարինսոն, կրկին Պինսոն, բարձրից ուղարկում է գնդակը տուգանային հրապարակ Էլդեր Ֆերեյրա, Գոնսալո Գրիգորիու խառը իրավիճակ էր Ֆերեյրա, Գուստավո Սանգարե փոխանցում Գոնսալո Գրիգորիուին, Վիրջիլ Պինսոն եւ Անատոլի Այվազով։ Բարձրից փոխանցում տուգանային հրապարակ Անատոլի Այվազով, Յանետեկի մի կերպ Դրամե լավն էր փոխանցումը Իզուչուկ Օկոնկվո, արագանում է Աջիբոնան, Գոնսալո Սիլվան է նրա դիմաց, Աջիբոնա մտավ տուգանային հրապարակ, բայց Միավոր վաստակել Կարեն Նալբանդյան ճիշտ դիրքում էր, չկար խաղից դուրս վիճակ, Նալբանդյան փոխանցում տուգանային հրապարակ եւ Գոնսալո Սիլվան, Ջոն, Կարեն Նալբանդյան եւ սա կանոնների խախտում էր։ Կարեն Նալբանդյան, հարվածում է Նալբանդյանը, գոլ! Գոլ, գոլ ու եւս մեկ անգամ գոլ։ Նպատակային հարված Կարեն Նալբանդյանի կողմից եւ հաշիվը բացված է։ Վիրջիլ Պինսոն միացավ գրոհին Հովհաննես Համբարձումյանը, բայց սա շատ Նալբանդյան բարձրից փոխանցում տուգանային հրապարակ։ Իզուչուկ Օկոնկվո, հարվածում է Օկոնկվոն, հաղթում է Նոային։ Օդեինկա, Աջիբոնա հեռվից, այսպես, Թորարինսոնին, բարձրից ուղարկում է գնդակը տուգանային հրապարակ Բատիոնո եւ երկար փոխանցում առաջ, վտանգավոր է Գոնսալո Սիլվա։ Օդեինկան խաղից դուրս վիճակում էր, իսկ Օկոնկվոն ոչ, Գոնսալո Սիլվա։ Օդեինկա հեռվից է հարվածում Օդեինկան Վանի հաղթանակով 6 հաղթանակ գրանցել է Նոան։ Հիմա հետևենք այս գրոհին, Օդեինկան հասավ գնդակին, Օդեինկա, բայց Սերգեյ Մուրադյանը մինչև վերջ պայքարեց։ Խլում են գնդակը Նոայի խաղացողները, Վիրջիլ Պինսոն, Պինսոն մտավ տուգանային հրապարակ, Վիրջիլ Պինսոնը, բայց նրա այս Ֆերեյրա չեզնում ստացավ գնդակը Ֆերեյրան, բարձրից ուղարկում է տուգանային հրապարակ, չկա 11 մետրանոց։ Էլդեր Ֆերեյրա, այս անգամ էլ Կաջալի Դրամեն գնդակի մոտ էր, բայց հարվածում է Նալբանդյանը, բայց կազմը թարմացնելու համար խլեցին գնդակը Նոայի ֆուտբոլիստները, Գոնսալո Գրիգորիուն հարվածեց ու շեղությամբ գնդակը հեռացավ խաղադաշտից։ Գոնսալո Գրիգորիու, Համբարձումյան վտանգավոր է, Թորարինսոն բարձրից փոխանցում Գոնսալո Սիլվա, գնդակը Աջիբոնա, Ֆերեյրա վտանգավոր է, Գոնսալո Գրիգորիու, Գրիգորիու, Բատիոնոն հեռացրեց գնդակը, Վիրջիլ Պինսոն բարձրացավ Գոնսալո Գրիգորիուն, Պինսոն բարձրից փոխանցում, արված գոլ։ Էլդեր Ֆերեյրան վերականգնում է հաշվի հավասարությունը։ 1-1։ Նոան երկրորդ խաղակեսի սկզբում խփում է պատասխան գոլը։ Շատ արագ Երալդո Չինարին գնդակը տարավ դաշտի կենտրոն։ Քիչ անց փոփոխություններ կտեսնենք Վանի կազմում։ Մոմո Տուրեն եւ Օլավ Ալայես Սամուել Ֆարայոլան կհայտնվեն խաղադաշտում։ Հրաշալի փոխանցում էր Վիրջիլ Պինսոնի կողմից, հասավ գնդակին Էլդեր Ֆերեյրան եւ դիպուկ հարվածով գրավեց Անատոլի Այվազովի պաշտպանած դարպասը։ Էլդեր Ֆերեյրան Fastex Պրեմիեր լիգայի այս մրցաշրջանում ինչ 8-րդ գոլը խփեց, նա նաև 6 ասիստ է կատարել։ Այստեղ Ֆերեյրան կարծում էր, թե 11 մետրանոց պետք է նշանակի։ Կաջալի դրամե շատ լավ ազատվեց մրցակցի հսկողությունից։ Մոմո Տուրեն մտավ տուգանային հրապարակ, Մոմո Տուրեն արված եւ Գոնսալո Սիլվան հեռացնում է գնդակը։ Հովհաննես Համբարձումյան բարձրից փոխանցում եւ Բատիոնոն հեռացրեց գնդակ։ Յան Էտեկի Գոնսալո Սիլվա վտանգավոր է, Գրիգորիու եւ Անատոլի Այվազովը փրկեց, բայց Կաջալի դրամե նահանջեցին Նոայի խաղացողները։ Իզուչուկվո, Օկոնկվո, Արսեն Սադոյան, Սադոյան շատ լավ ներփոխանցում է, գոլ։ Մոմո Տուրե։ 2-1 Վանը կրկին հաղթում է Նոային, չկար խաղից դուրս վիճակ։ Դեկի չկար խաղից դուրս վիճակ։ Հովհաննես Համբարձումյանը եւս բարձրացրել էր ձեռքը։ Ֆերեյրա այդ փոխանցումը Ալմեյդային։ Գուստավո Սանգարե, Գուդմունդուր Թորարինսոն, Մարսել Վիրջիլ Պինսոն բարձրից փոխանցում տուգանային հրապարակ Ալմեյդա եւ Կլայդեր Մասեդո, Բրունո Ալմեյդա բարձրից ուղարկում է գնդակը տուգանային հրապարակ, Այվազովն է առաջինը արձագանքում։ Կաջալի դրամե Նալբանդյան հարվածում է Կարեն Նալբանդյանը։ Հովհաննես Համբարձումյան փոխանցում տուգանային հրապարակ, վտանգավոր է Պինսոն, եւս մեկ հարված եւ Կլայդեր Մասեդոն։ Բրունո Ալմեյդա, Բրունո Ալմեյդա տուգանային հրապարակում է Գոնսալո Գրիգորիու եւ երրորդ անգամ են հանդիպել Լադոմար, Բրունո Ալմեյդա մտավ տուգանային հրապարակ, Բրունո Ալմեյդան հարվածում է Բրունո Ալմեյդան եւ Անատոլի Այվազով։ Պինսոն եւ անհաջող Սիլվա Մուրադյան եւ կորցնում է գնդակը Սերգեյ Մուրադյանը։ Առաջ է շարժվում Օկոնկվոն, մտավ տուգանային հրապարակ եւ բարձր հարվածեց։ Այստեղ Չարենց Սավանի քաղաքային ստադիոնում հիմա գրոհում են Վանի ֆուտբոլիստները։ Նալբանդյան, վտանգավոր է Հակոբյան, հարված Օկոնկվո եւ գնդակով Ֆերեյրան, բայց սխալ փոխանցում կատարեց Կարեն Նալբանդյան, շատ բարձր է հարվածում։ Գոր Մանվելյան, Մանվելյան վտանգավոր է եւ փոքրիկ շեղությամբ գնդակը հեռացավ խաղադաշտից։ Բարձրից փոխանցում տուգանային հրապարակ, Սիլվա վտանգավոր է, Գոնսալո Սիլվա, գոլ։ 2-2 Նոան վերականգնում է հաշվի հավասարությունը։ Այ քեզ ֆուտբոլ, կարծում եմ հաճույք եք ստանում այս խաղից։ Fastex Պրեմիեր լիգայի ընթացիկ մրցաշրջանի ամենագեղեցիկ, ամենահետաքրքիր խաղերից է։ Սանգարեի փոխանցումից հետո եւս մեկ փոխանցում կատարեց Գոնսալո Սիլվան, Բատիոնան փորձեց հեռացնել գնդակը, բայց արդյունքում գոլային փոխանցում կատարեց Նոայի պաշտպանին եւ մոտ տարածությունից շատ ուժեղ հարվածով Գոնսալո Սիլվան վերականգնում է հաշվի հավասարությունը եւ Նոան դեռ իր տրամադրության տակ ժամանակ ունի նաեւ հաղթանակ կորզելու։ Նույնը իհարկե կարող ենք ասել Վանի համար, որովհետեւ երկու թիմերն էլ ձգտում են հաղթանակի։ Ֆերեյրա բարձրից փոխանցում տուգանային հրապարակ, վտանգավոր է Գրենիկ Պետրոսյան եւ բորբոքվում են կրքերը խաղադաշտում։ Ալյուն Ջունիոր Դոսոն։ Իսկ նա ինչ էր արել։ Իհարկե չտեսանք, բայց երևի թե մեղավոր էր կարմիր քարտ Գոնսալո Գրիգորիոյին նաև 10 ֆուտբոլիստով է մնում Նոան։ Կարմիր քարտ Վայ Գևորգյանին։ Չի հանգստանում Վայ Գևորգյանը, ամեն ինչ շատ թեժ է խաղադաշտում։ Սադոյան անցավ Ֆերեյրային, Արսեն Սադոյան փոխանցում Օկոնկվոյին, Նալբանդյան և դարպասացողն է փրկում Նոային։ Ստանում է գնդակը Կարեն Նալբանդյանը, որոշում է հեռվից հարվածել և